Շնորհակալություն տիկին Ժամակոչյան, հարգելի հայրենակիցներ, այժմ անցնելով կենսաթոշակներին և նպաստներին, հիշեցնեմ, որ նոյեմբերի 35-ին կայացած կառավարության նիստի շրջանակում կառավարության կողմից ընդունվեցին համապատասխան որոշումներ, որոնցով սահմանվեցին այն բոլոր ընթացակարգերը, որոնցով նշանակվելու և վճարվելու են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների կենսաթոշակները և նպաստները։ Ըստ ԱԻԴ-ում Հայաստանի Հանրապետությունում աշխատանքային կամ զինվորական կենսաթոշակ, ինչպես նաև կերակրողին կորցնելու դեպքում նպաստ, հաշմանդամության նպաստ, ծերության նպաստ ստանալու դեպքում, եթե Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները արդեն իսկ Լեռնային Ղարաբաղում ստացել են նշված կենսաթոշակները և նպաստները, ապա այս դեպքում Հայաստանի Հանրապետությունում նշված կենսաթոշակները և նպաստները ստանալու համար դեկտեմբերի 11-ից անհրաժեշտ կլինի, որ վերջիններս ներկայացնեն դիմում։ Դիմում ներկայացնելու համար անհրաժեշտ է լինելու կրկին օգտվել միասնական սոցիալական ծառայության socservice.am կայքից։ Դեկտեմբերի 11-ին հանրայնացվելուց հետո մենք կներկայացնենք նաև այն անհրաժեշտ գործողությունները, որոնց միջոցով մեր հայրենակիցները կկարողանան մուտք գործել այս հարթակ և ներկայացնել անհրաժեշտ տեղեկատվությունը։ Նշեմ, որ պարզեցված ընթացակարգեր են լինելու, այսինքն չի լինելու անհրաժեշտություն կցելու փաստաթղթեր, բացի այդ, այն դեպքում, եթե կլինի անհրաժեշտություն ներկայացնել լրացուցիչ փաստաթղթեր, խոսքը օրինակ առկա ուսուցմամբ, քանի որ բացի կենսաթոշակներից նաև խոսում ենք նպաստների մասին, եթե լինի անհրաժեշտություն օրինակ առկա ուսուցման մասին հավաստող փաստաթղթեր ներկայացնելու, հաշմանդամություն ունենալու հանգամանքը հավաստող փաստաթղթեր ներկայացնելու և այլնի, այս դեպքում միայն անհրաժեշտ կլինի, որ անձը դիմի միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոն անձամբ, այսինքն ամբողջ գործընթացը լինելու է ավտոմատ առցանց եղանակով, բայց նշված դեպքերում, եթե լինի անհրաժեշտ որոշակի փաստաթղթեր, լրացուցիչ փաստաթղթեր ներկայացնելու, մեր հայրենակիցներին կհորդորենք մոտենալ միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոններ։ Եթե անձը Լեռնային Ղարաբաղում հանդիսացել է կենսաթոշակառու, ապա 2023 թվականի դեկտեմբերի 11-ից հաշված 3 ամսվա, իսկ կերակրողին կորցնելու դեպքում կենսաթոշակի կամ նպաստի դեպքում 6 ամսվա ընթացքում դիմելու դեպքում կենսաթոշակ կամ նպաստ կնշանակվի 2023 թվականի հոկտեմբերի 1-ից, այդ ժամկետից հետո դիմելու դեպքում դիմելու օրվանից։ Եթե անձը Լեռնային Ղարաբաղում չի հանդիսացել կենսաթոշակառու, սակայն կենսաթոշակի իրավունքը ձեռք է բերել 2023 թվականի սեպտեմբերի 1-ից մինչև 2023 թվականի դեկտեմբերի 11-ն ընկած ժամանակահատվածում, ապա նրան կենսաթոշակը նշանակվելու և ստաժը հաշվարկվելու է Հայաստանի Հանրապետության կենսաթոշակային օրենսդրությամբ սահմանված կարգով։ Այս դեպքում կենսաթոշակ նշանակելու համար դիմելու օրենսդրությամբ սահմանված երամսյա, իսկ 6 ամսյա ժամկետները ևս հաշվարկվելու են 2023 թվականի դեկտեմբերի 11-ից։ Հարգելի հայրենակիցներ, սա նշանակում է, եթե ավելի պարզ խոսենք և օրինակով, եթե օրինակ անձը բռնի տեղահանվել է Հայաստանի Հանրապետությունում և նրա Հայաստանի Հանրապետությունն և նրա 63 տարեկանը դիցուք լրացել է սեպտեմբերի 20-ին, ունի համապատասխան աշխատանքային ստաժ և օրենսդրությամբ սահմանված կարգով, բնականաբար նրան կնշանակվի աշխատանքային կենսաթոշակ և կվճարվի։ Այս դեպքում, եթե քաղաքացին դիմի դեկտեմբերի 11-ին, ինչպես արդեն նշեցի, առհասարակ մեր բոլոր հայրենակիցները և կենսաթոշակների և նպաստների դեպքում կարողանալու են դիմել դեկտեմբերի 11-ից։ Եթե դիմի դեկտեմբերի 11-ից 3 ամսվա ընթացքում, այսինքն դեկտեմբերից մինչև 2024 թվականի մարտի 11-ը, այս դեպքում նրա կենսաթոշակը կամ նպաստը կհաշվարկվի հոկտեմբերի 1-ով։ Եթե այս ժամկետը բաց թողնի, այսինքն դիմի օրինակ մարտի ոչ թե 11-ին, այլ մարտի 12-ին, այս դեպքում արդեն կենսաթոշակը կնշանակվի այդ օրվանից սկսած, այսինքն նախորդ ամիսներին մեր հայրենակիցը ստանալ չի կարողանա, հետևաբար կխնդրենք շատ ուշադիր լինել այս ժամկետների հետ կապված։ Դիտարկենք մեկ այլ օրինակ ևս, որում ենթադրենք բռնի տեղահանված անձը 63 տարին լրացել է 2023 թվականի հոկտեմբերի 1-ից հետո, մինչև 2023 թվականի դեկտեմբերի 11-ը, օրինակ 2023 թվականի հոկտեմբերի 12-ին։ Այս դեպքում 2023 թվականի դեկտեմբերի 11-ից մինչև 2024 թվականի մարտի 11-ը դիմելու և տարիքային աշխատանքային կենսաթոշակի իրավունք ստանալու դեպքում նրան կենսաթոշակը նշանակվի 2023 թվականի հոկտեմբերի 12-ից։ 2024 թվականի մարտի 11-ից հետո դիմելու դեպքում վերված օրինակում կենսաթոշակ կնշանակվի դիմելու օրվանից և նախորդ ժամանակահատվածի համար կենսաթոշակ չի նշանակվի։ Ավելենք նաև, որ այն դեպքում, երբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները Լեռնային Ղարաբաղում ստացել են ծերության, կերակրողին կորցնելու կամ հաշմանդամության սոցիալական կենսաթոշակ, Հայաստանի Հանրապետությունում նրանք ստանալու են հաշմանդամության նպաստ, կերակրողին կորցնելու դեպքում նպաստ և ծերության նպաստ։ Եվ նշեմ, նաև հարկ է նկատի ունենալ, որ բոլոր դեպքերում կենսաթոշակները և նպաստները նշանակվում են Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով և չափով։ Ընդ որում, բոլոր տեսակի կենսաթոշակ
կենսաթոշակների եւ նպաստների նշանակման համար պարտադիր պայման է ունենալ Հայաստանի Հանրապետության բնակության վայրում հաշվառում, հետեւաբար հարգելի հայրենակիցներ, մինչեւ դեկտեմբերի 11-ը եւ դրանից հետո էլ կարող եք շարունակել դիմել անձնագրային բաժիններ եւ ունենալ բնակության վայրի վերաբերյալ հաշվառում։ Այսօրվա թողարկման համար նախատեսել էինք այսքանը, հարգելի հայրենակիցներ, բնականաբար հաջորդ թողարկման մասին ընթացքում կխոսենք նաեւ մինչեւ 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի մասին, մայրության նպաստի, քանի որ այս նպաստները եւս մեր հայրենակիցները կարողանալու են ստանալ։ Իսկ այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջողություն։